Սոս մաչկալաշեն հատվածում հայկական ուժերը հետ են շպրտել թշնամուն։ Ոչ միայն ամարասը ուզում էին այս բոլոր տարածքները վերցնել, ամարասը միշտ իրենց թիրախն էր։ Ղազախի թումբը թշնամու վերահսկողության տակ է, իսկ այդ բարձունքից մինչև ամարաս 1.5 կիլոմետր է։ Նույնիսկ զինադադարից հետո հակառակորդը փորձել է բարելավել իր դիրքերը, բայց ձախողել են, ուզեցել են գյուղի վերևի մի բարձունքի վրա հարձակվել, մերոնք դիմադրել են, իրենք մի քանի վիրավոր ու զոհ տալով հետ են շպրտվել։ Մենք կանչել ենք ռուս խաղապահներին, նրանք կանչել են իրենց հրամանատարներին զգուշացրել, որ այդպիսի բան այլևս չլինի, Արցախի հերոստատեսությանն է ասել Մաչկալաշենի համայնքի ղեկավար Լեռնիկ Ավանեսյանը։ Այս օրերին ԶԼՄ-ներում տեղեկություններ են հրապարակվում այսպես կոչված սահմանազատման վերաբերյալ, մասնավորապես Մարտունու շրջանի Բերդաշեն ու Վազգենաշեն գյուղերում։ Վազգենաշենում հայտնվել են մի քանի ադրբեջանցի և պահանջել լքել գյուղը։ Բնակիչներին ոչ ոք նախապես չէր տեղեկացրել այդ մասին, թեև գյուղը շփման գծից հեռու է։ Բերդաշենում բնակիչները փորձել են թույլ չտալ ադրբեջանցիներին առաջ գալ, ովքեր ժամանել էին ռուս խաղապահների հետ։ Չի բացառվում, որ նման միջադեպեր գրանցվեն նաև այլ բնակավայրերում։ Բերված դեպքերը վառ օրինակներ են, թե ինչ է իրենցից ներկայացնում եռակողմ համաձայնությունը և ինչ կարելի է անել։ Երևանում, սակայն, հետ պատերազմյա շոկը դեռ չի անցել, իսկ իշխանությունները, խորհրդարանը, ընդդիմությունը, իրավապաշտպանները, հանրային ակտիվ խմբերը նման մանր հարցերի ժամանակը չունեն։ Մատների վրա կարելի է հաշվել անձանց ու կազմակերպություններին, որոնք նույնիսկ այդ եռակողմ փաստաթղթի շրջանակում գտնում ու մատնանշում են այն հնարավորությունները, որոնք կարելի է օգտագործել հայկական իրավունքների պաշտպանության համար, պատասխանատվության տակ դնելով այդ փաստաթղթի հեղինակներին։ Մյուսները զբաղված են ավելի գլոբալ հարցերով, չպատկերացնելով կամ միտումնավոր անտեսելով, որ իրավունքը կառուցվում ու պաշտպանվում է հենց այդ մանր թվացող հարցերից։ Փոխարենը քաղաքական մեդիա ցանցային շրջանակներում մրցակցություն է, թե ով ավելի պատկերավոր ու դիպուկ կնկարագրի կապիտուլյացիան ու աղետը, նրանից անասելի հաճույք ստանալով։ Սոս Մաչկալաշենի հատվածում հայկական ուժերը հրադադարից հետո հետ են մղել ադրբեջանցիների առաջ խաղացման փորձը։ Մի խումբ հերոսական տղերք պահում են Հադրութի երկու գյուղ, այդպիսով պահելով Հադրութը վերադարձնելու հնարավորությունը։ Նրանց դիկումքում ող ու կական չի պետք, այլ վճռական հանրություն։ Ժողովուրդ օրաթերթին նոր մանրամասներ են հայտնի դարձել ԱԺ-ի քայլախմբակցության 3 տեղի ունեցած փակ հանդիպումից։ Առաջին հերթին նրանք քննարկել են Հայաստանի Հանրապետությունում ստեղծված իրավիճակը։ Ըստ մեր տեղեկությունների, հանդիպման ժամանակ քննարկվել են իմ քայլականների նոյեմբերի 26-ին կայանալիք ԱԺ արտահերթ նիստի անելիքները։ Ինչպես հայտնի է, ազգային ժողովի ընդդիմադիր խմբակցությունները որոշել են արտահերթ նիստում չեղարկել ՀՀ-ում հայտարարված ռազմական դրությունը, իսկ իշխանական խմբակցությունն էլ պետք է իր քվեարկությամբ որոշի, արդյոք այս պահին պետք է գնալ նման քայլի, թե ոչ։ Մեր տեղեկություններով քննարկման ժամանակ եղել են տարբեր կարծիքներ, և դրա համար էլ խմբակցությունն այդ հարցում վերջնական որոշում չի կայացրել։ Քաղաքացու որոշում սոցիալ-դեմոկրատական կուսակցության անդամ Գարեգին Միսկարյանը Facebook-յան իր էջում գրել է. «Մենք չմերժեցինք անձերի շուրջ ձևավորված համակարգը։ Մենք չգնացինք անձերը ինստիտուտներով փոխարինելու ճանապարով։ Մենք գնացինք անձերի անձնական շահերը սպասարկելու համար գրված օրենքների տառը պահելու կեղծ օրինաչափության հետևից, մոռանալով, որ այս պետությունը բոլորինս է, իսկ շատերի իրավունքներն ու արժանապատվությունը ոտնահարված։ Մենք չգնացինք արդարության ճանապարով։ Մենք քաղում ենք մեր վզին փաթաթած ու մեր կողմից լուր համակերպված անարդարության պտուղները։ Այս պետությունը բոլորինս է, բոլորինս, ու քանի դեռ մենք սպասում ենք, որ մի անձին կփոխարինի մյուսը, ու մենք լավ կապրենք, միշտ կանգնելու ենք նույն կոտրած դաշտակի առաջ։ Մեզ համերաշխություն է պետք, բայց ոչ թե անձերի, այլ գաղափարների, արժեքներ ու նպատակների շուրջ»։ Ժառանգություն կուսակցության նախագահ Նարինե Դիլբարյանը Facebook-յան իր էջում գրել է. «Հայրենի հողը թշնամուն հանձնեցինք, գերիների ու զոհերի վերադարձի ժամանակացույց չսահմանեցինք, քարոշչական ճակատում էլ զիջում ենք. Արտակին քաղաքականության մեջ տեղապտույտ է, գոնե պետականորեն աջակցենք ՀՀ և Արցախի մարդու իրավունքի պաշտպաններին, ադրբեջանի պատերազմական հանցագործների ցուցակը և մեղադրականները պատրաստենք, չի կարելի հանձնվել, մեր դատն ուրիշը չի անի,
Միջազգային ատյաններում պետք է Արցախյան պատերազմի հանցագործներին անուն առ անուն բացահայտել, քանի չի սառել անմեղ զոհերի արյունը, նրանց հոգիներն էլ հատուցում են պահանջում։ Հայրենի հողի օրթաղ զավթումը պատերազմի հայտարարություն է, խաղաղ ու դաժան վրեժի ընտրությունը։ Սահմանը ադրբեջանցին է գծում Ռուսաստանի ներկայացուցիչի հետ, GPS-ը վերցրած, մեր կողմից ներկայացուցիչ չկա։ Մի հատ գնդի հրամանատարը էն էլ խեղճը ինչ անի, 10 հոգով գլխին կանգնած է, իրենց գծած սահմանն է, սա է ու վերջ։ Դավայ դու հետ ինքն առաջ, Սպուտնիկ Արմենիային ասել է Արցախի Մարտունու շրջանի Բերդաշեն գյուղի բնակիչ Կամո Աղաջանյանը։ Սահմանագծման մասին տեղեկությունը գյուղի բնակիչները իմացել են այն ժամանակ, երբ գյուղ են եկել սահման գծողները։ Ներկա պահին ես ձեզ հետ խոսում եմ, 200 մետր այն կողմ թուրքը ինձ է նայում, մի մետր էլ որ առաջ են գալիս, օգուտ են համարում, իսկ մերոնք ականջները կախ, նախագահով, վարչապետով, Հայաստանից մինչև Ղարաբաղ, մինչև վերջին գյուղապետը կաշիներն են փրկում, ասել է գյուղի բնակիչը։ Ռուս և ադրբեջանցի սահմանազատողների նման անակնկալ այցերը տեղի են ունենում բազմաթիվ բնակավայրերում, մարդկանց վերջին պահին են հայտնում ու կարճ ժամանակ են տալիս տեղահանվելու համար։ Արցախի ՊԲ-ն արձագանքել է այս տեղեկություններին, հայտնելով, որ Արցախում շարունակում են սահմանների ճշգրտման ու նոր սահմանազատման կետերում ՊԲ ստորաբաժանումների վերատեղակայման գործընթացները։ Հասկանալի պատճառներով նշված գործընթացը կարող է տեղի տալ տարակարծությունների, թյուրըմբռնումների և անհարկի շահարկումների։ Գիտակցելով և ըմբռնումով մոտենալով հանդերձ մեր համակարգացիների դժգոհություններին և արկա իրավիճակի տարբեր դրսևորումների նկատմամբ ոչ այնքան դրական արձագանքների, ՊԲ հրամանատարությունը հորդորում է լինել համբերատար և վստահեցնում, որ մեր համերկրացիների անվտանգությունը ապահովված կլինի միշտ և բոլոր դեպքերում, մինչ մերոնք ականջները կախ, նախագահով, վարչապետով, Հայաստանից մինչև Ղարաբաղ, մինչև վերջին գյուղապետը կաշիներն են փրկում, սահմանազատման գործընթացը խնդիրներ է ստեղծում ոչ միայն շփման գծին մոտ, այլև ավելի խորքում գտնվող բնակավայրերում։ Շատ բնակավայրեր, օրինակ Կարմիր շուկա, Թաղավարդ, մինչ օրս տեղահանված բնակիչները չեն վերադարձել, քանի որ շփման գիծը, որտեղ կանգնեցվել են ռազմական գործողությունները, անցնում է միանգամից այս բնակավայրերի կողքով և միջով։ Բացի այդ, շփման գիծը տարբեր բնակավայրերի կողքով կամ միջով փաստացի ձգվում է հարավից հյուսիս, որը խնդիր է առաջացնում տեղահանվածների վերադարձի հարցում։ Այսինքն, նույնիսկ հայկական կողմում մնացած բնակավայրերում է դա խնդիր, իսկ ինչ է լինելու շփման գծից այն կողմ մնացած նախկին ԼՂ-ին բնակավայրերի հետ։ Եթե այդտեղ բնակիչներ չեն վերադառնում, այդ պարագայում երակողմ հայտարարությունը դառնում է միակողմանի, և ռուսները ու ադրբեջանցիները կարող են կամայական որոշումներ կայացնել հայկական կողմի անգործության պայմաններում։ Շատերն են ուշադրություն դարձրել այս հանգամանքին, թե ինչպես է անցնում շփման գիծը։ Ըստ էության, ռուսական զորակազմի խնդիրը հայերի իրավունքների ու տարածքների պաշտպանությունը չէ, ինչի վրա երևի հույս են դրել իրենց կաշիները փրկող Հայաստանի ու Ղարաբաղի ղեկավարները։ Ռուսաստանը լուծում է իր խնդիրը, որի համար պետք է նվազագույն քանակի հայ բնակչություն։ Ընդ որում, եթե Հայաստանում հույս ունեն, որ այդ բնակչությանը պատանց թողնելով կազատեն իրենց գլուխները, չարաչար սխալվում են։ Նույնը վերաբերում է Բաքվին։ Այստեղ կարծես դեռ լիովին չեն գիտակցել, թե ինչ է իրենց արժենալու Ղարաբաղի հողերը զավթելը։ Երևում է լավ չեն գիտակցել նաև Մոսկվայում, օղակի մեջ առնելով Ղարաբաղից մնացած տարածքը։ Պատերազմի սպառնալիքը ոչ միայն չի վերացել, այլև ավելի առարկայական է դառնում մի շարք հանգամանքների բերումով, իսկ հայրենի հողի վրա աչք դնողներից վրեժը դաժան է լինելու։ Ընդ որում, նույնիսկ զինադադարի պայմաններում ղարաբաղցիները պահպանում են խաղաղ ու առավել դաժան վրեժի մի հնարավորություն։